որպետի ասեմ, դիտի ասեմ, հոնարում մեր կաչ հերուս նահատակ տղերքի համար, և ասեմ պարկ ու պատիվ մեր կաչ բանագին, որ մեր սահմանը տենց պահպանում են, և ասեմ շնորհակալություն կազմակերպիչներին, որ այսօրվա օրը կազմակերպեցին, որ գանք, և մեր աջակցությունը, մեր խոսքը ասենք, որ մեր Հայաստանի քույր եղբայրները իմանան, որ միշտ ու միշտ սփյուռքի մեջ էլ մենք իրանց համար կայնած ենք, մեր կյանքով, թե նյութական, թե ինչով որ կարող ենք։ Այսօրվա մեր բոլորի ներկայությունը ստե էդա ցույց տալիս։ Սիրելի ներկաներ, ես այնքան կուզենայի, որ հիմա լինենք 2200 թվականի մեջ, կամ 2300 թվականի մեջ, որ մեր ազատ, անկախ մեծ Հայաստանում լինենք, և մեր սահմանները խաղաղ լինեն, և ծովի ծով Հայաստանը հանգիստ լիներ։ Բայց ժամանակագրական պահով մենք գտնվում ենք 2020 թվականում, որ մենք պետք է այն անենք, ինչ որ ժամանակն է մեզանից ուզում, ինչ որ պարտավոր ենք մեր հայրենիքի համար անենք, որ գալիք տարիներում, թե դարերում մեր թորները, ծորները, մեր հետագա սերունդները ապրեն հզոր և անցավ ու անդարդ Հայաստանում, սիրելի ժողովուրդ։ Մենք միշտ էլ խաղաղասեր ենք եղել, միշտ էլ խաղաղություն ենք սիրել, բայց ափսոս պատմությունը մեզի տվեց անկիրթ քաղաքակրթությունից հեռու հակառակորդները, որովհետև իրանք խաղաղության լեզու չեն հասկանում, բայց քանի որ այդ լեզուն չեն հասկանում, ստիպված պիտի իրանց լեզվով խոսանք իրանց հետ, իրանց լեզվով որ խոսանք, այսպիսի երկով ես հիմա կասեմ. Մենք պետք է գրվենք է ոչ լասինենք, մենք պետք է գրվենք է ոչ լասինենք, ազգի կորուստազենքով եթելենք, ազգի կորուստազենքով եթելենք, այս կանդար լացինք ովեր լսողա, այս կանդար լացինք ովեր լսողա, բեզինք շահբերեց արձուկի ծովա, բեզինք շահբերեց արձուկի ծովա։ Այլմս չլանք է ոչ լասինենք, կրակված սրտով էր գոր ձմարենք, կրակված սրտով էր գոր ձմարենք, անդհեր կաչին այս է պատկանով, անդհեր կաչին այս է պատկանով, միշտ ազատ կրվի կրվի լայն դաշտով, միշտ ազատ կրվի կրվի լայն դաշտով, մոլի եմ երջոտը շտամի թողլա, մոլի եմ երջոտը շտամի թողլա, երբ այ կաչի դեմ կրվի դուրս դուկա, երբ այ կաչի դեմ կրվի դուրս դուկա, մենք վախեցող չենք Պահիստան ջանքից, մենք վախեցող չենք Պահիստան ջանքից, ոչալ թուրքի դաժան գնդակից, ոչալ թշնամու դաժան գնդակից, անեց կայն հորը որ չի մվում որդուն, անեց կայն հորը որ չի մվում որդուն, որ ազգի սիրուն աթապ է
Արյուն որած գսին ու նա թափե այյուն ամոթայն հայ եւ յուր նախատի ամոթայն հայ եւ յուր նախատի որած գսին ու չի գոր զմբարի որած գսին ու չի գոր զմբարի Սիրելի ժողովուրդ Ես ինչ որ ասում եմ, ես իմ անունից եմ ասում, խնդրում եմ, եթե մի քիչ ավել պակաս ասեմ, ոչ մեկը էդի չհաշվի, չհաշվի կազմակերպիչների վրա, որ կարող է մի քիչ կոպիտ բաներ եմ ասում, բայց ինչ ասեմ, ես այդ ձև եմ տեսնում կյանքը. Ժողովուրդ ջան, եւ չնայես կասկած եմ չունեմ, բայց խնդրանք ես բոլորիդ, որ այսպիսի օրերին անկախ մեր քաղաքական տեսակետներից, զգուշացական տեսակետներից ամեն ինչ թողնենք մի կողմ եւ կայնենք մեր հայրենիքի համար։ Ձեր ծավը տանեմ։ Իսկ հիմա ինչ անեմ, նորից երկեմ թե Ինչ երկեմ, մի քիչ երաշտական պայմանները ինչ են։ Հա։ Հա, մեկ անգամ հետս երկե։ Հա։ Էդել, էդել գեգա։ Մի հատ էս սազով երկեմ, հետո արդեն մինուսներով երկեմ։ Մենք անգերձին հորեի առանձին վիճակ։ Ուխտելին ծարայել երկար Պարսկաստանի խորքից եկել էի նամակ Հուշանան տարով հայուն սուրուր Պատերազմի դաշտ կսպասեն մեզի Հայուն սուրուր Համար կսպասեն մեզի Դուշմանան ես տվեց կաչվի դայարոն Այդ անվան համացայ կեսան զորություն Մի չին կուզել ազատ դանքի վերջություն Ուղթել են կարվել այս իրով մերնել Հայեր, խնդրում եմ մի ենթարկվեք սադրանքներին, իրանք առաջին են որ նետեցին, մի ենթարկվեք սադրանքներին, խնդրում եմ, որպիսի աշխարհն իմանա, թե ինչպիսի ազգի մենք խնդիր ունենք, մի ենթարկվեք սադրանքներին. Ժողովուրդ ջան, մենք հավաքվել ենք, որ հանգիստ, հանդարտ, մեր ցույց անենք, մեր ասելիքը ասենք, Եվ եթե մեզ ագրեսիվ պահենք, չենք տարբերվի այս շներից։ Այդպես պատճառով բոլորս մեկ մարդու նման խաղաղ, հանգիստ մենք ցույց անելու ենք։ Հայտարարի զգույշ մնանք։ Զգույշ մնանք։ Մենք զգույշ ենք այս շների կողմից մեկ-մեկ շշերը շպրտում։ Զգույշ եղեք, բայց մենք հավաքվել ենք հանգիստ խաղաղ ցույցի։ Բայց հոլանդերին ասա, թե միլիցիա կիմանա որտեղից է գալի։ Damsen und Herren, wir noch ein Gehr, ein paar Juli sagen, wir sind hier, um ein freundsamer Protest in uns eigen Stimme zu lassen hören. Dus laat je niet gek maken door andere mensen en laat je niet gek maken door wat je daar hoort. Wij zijn hier met ouders, kinderen en familie. Wij zijn hier om rustig, vreedzaam protest vieren en onze stem te laten horen. Քանի որ այսօր մենք խնդիր ունենք ապացուցելու, թե ով է մեր պատերազմը, մեր սահմանները առաջինը հատում,
այստեղ էլ ուզում ենք այդ խնդիրը չունենանք։ Մենք եկել ենք հանգիստ ցույցի։ Վայզայն հիր ում ֆրեյդիխ դե դեմոնստրիերը այն լատլատը զին դատվայ քեին ագրեսոր զայն դատ զայն հեն ան ավերկանտ այն լատ վան հեն ավեր վայզայն ֆրեյդիխ նոխմալս դանկե վել հա յաստան